Միջազգային կինոփառատոնն այս տարի անցկացվեց նոյեմբերի 21-ից 29-ը Իտալիայում։ Մրցույթին մասնակցում էր 10 ֆիլմ Միացյալ Նահանգներից, Կանադայից, Բելգիայից, Սինգապուրից, Սիրիայից և Հայաստանից։ Մեր երկիրը ներկայացնում էր կինոռեժիսոր Հարություն Խաչատրյանն իր Հայկ Փախուստ ժապավենով։ Ֆիլմի ստեղծման գաղափարն ու նկարահանման աշխատանքները սկսվել են դեռևս 25 տարի առաջ։ Հրավիրված Մամլո Ասուլիսի ժամանակ փառատոնային հաջողության մասին խոսեցին ֆիլմի հեղինակը, ազգային կինոկենտրոնի տնօրեն Գևոր Գևորքյանն ու կինոգետ Ռաֆի Մովսիսյանը։ Ինքը այս ամբողջ ֆիլմերի շարանը սկսեց չվող թռչուններ ֆիլմից, այն ժամանակ ինքը նկարանեց ֆիլմ, որ ոնց ամբողջ Հայաստանը դատարկում էր և հատկապես ստեղծագործական մեր միտքը հեռանում էր Հայաստանից, և հետո շատ զարմանալիորեն անսպասելի սկսեց նկարանել ֆիլմեր այն մարդկանց ճակատագրերի մասին, ով այդ ժամանակ 25 տարի առաջ թողել են Հայաստանը, գնացել են։ Այս ֆիլմը ընդհանրապես կարծիք ունեի, որ ես այն նկարել եմ հերոստատության համահայկական, որը մի անգամ ցուցադրեց այս ֆիլմը Հ1-ը, ու այդ ցուցադրությունից հետո մի քանի մարդ զանգեցին, ասացին մենք ուզում ենք գնանք, բայց այդ ֆիլմը նայելուց հետո որոշել ենք մտածել, գնանք թե չգնանք, այսինքն ամենամեծ պարգևներ և ամենամեծ մրցանակներ դա։ Հաղթանակած ֆիլմը թատրոնի ռեժիսոր Հայկի մասին է, ով ինչ-ինչ պատճառներով հեռացել է հայրենիքից և ապրում է օտարության մեջ։ Հարություն Խաչատրյանն ասում է, որ իր ֆիլմերը անդրադառնում են մեր ազգային խնդիրներին, սակայն զարմանալիորեն դրանք հասկանալի և մտահոգիչ են նաև օտարազգի դիտողի համար։ Ցուցադրեցի Ճապոնիայում, որտեղ 3700 տեղանոց տարիջը լեպլեսում նայում էր, և ասում եմ, բայց դուք ինչ հասկացաք մեր պրոբլեմների սահմանների, ասում եմ, մենք նույն պրոբլեմները ունենք։ Ֆիլմը մասնակցել է շուրջ 10 միջազգային կինոփառատոնի, արժանանալով 3 մրցանակի, մեկը Կոսովոյի կինոփառատոնում ժյուրիի հատուկ մրցանակին, մյուս երկուսը Հայակ ազգային կինոմրցանակաբաշխության լավագույն ֆիլմ և լավագույն ռեժիսոր մրցանակներին։ Իդեպ ռեժիսորը տեղեկացեց շարքի մյուս 3 ֆիլմերի մասին։ Ավտոմեխանիկ Լևոնի, նկարիչ Վահանի և երգահան Ռուբեն Հախվերդյանի մասին պատմող ֆիլմերի հիմքում նրանց մենախոսությունն է իրենց անցած ճանապարհի մասին։ Մարի Խաչատյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Քո, ինչի՞ քեզանից։ Քեզանից։ Քեզանից։